Այսինքն ուզեմ ասեմ ինքը ինչ որ իմաստով այո, կայացել է, շատերը այդ առումով ճիշտ են ասում, բայց նաև նայած չի որ ինքը առ այսօր Լևոնի ցուցումով է շարժում, ես ձեզ ասեմ, անկախ դրանից Լևոնի տեսակետները վիճարկելի եղան ինքը հեռացավ, մեկը Լևոնը իսկապես շատ խելացի քաղաքական գործիչ է, Լևոնը երբեք էլ հող հանձնող չէր, որ հանձներ հենակ կփորձեր հանձնել, ոչ թե առիթ կսարքեր, որ հեռանա։ Ինչ է նշանակում, այդ հոդվածները գրելը, հետո էլ որ հայտարարեց ասես տղայեք, պահեք, հետո էլ ասեց որ փոխզիջման մասն է խոսում, դա ասենք շահարկ չէ, կներեք բան ասեմ, ինքը փոխզիջման մասին է խոսում, որը կարա ընդունվի կարա չէ։ Ներառվում է ազատագրված տարածքներով։ Այնպես չի որ Սերժը ինքը ասեց, որ ինքն էլ 5 շրջան պատրաստ էր Կազանի զիջեր, ստեղ այսինքն ոչ Քոչարյանը։ Այսինքն դա չէ պատճառը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացավ կամ հեռացեց Վազգեն Սարգսյանը։ Չէ, հենց Լևոնին ինքն էլ սարքեց, որ հեռանա, իրան պես պետք էր։ Ինչու՞։ Որտեվ ինքը տարբերակ չգտավ ավելի լավ, ու իրան պետք է հեռանալ։ Այդ ուզեց վերադառնալ եւ ասեց նույն ոչ մի բան իր մոտ չէր փոխվել։ Հա, ինքը նորից մնացել է իր կարծիքին ու դա իր սկզբունքայնության մասին է խոսում։ Հասարակությունը դրանով նաև երբ որ ինքը մտնում էր, ասենք, նորից պայքարի մեջ, ըստ էության հասարակությանը հնարավորություն տվեց, որ հասարակությունը վստահություն տա բանը ավելի կոշտ գծին։ Այսինքն երբ որ ինքը ասում է ես գալիս եմ այս փոխզիջման պայմաններով, հասարակությունը Այդ դեպքում ինչու ասեք ես Նիկոլին ասել եմ որ դու Արցախի հարցը տապալելու ես։ Հա որտեվ իր գործունեության մեջ որևէ տրամաբանություն չկա։ Լևոնի գործունեության մեջ կար տրամաբանություն։ Գուցե փոխզիջման այն տարբերակը որ առաջարկել է ընդունելի չի եղել մեծամասնության կողմից մեր ժողովրդի եւ 98-ին եւ 2008-ին։ Ի վերջո եթե ընդունելի լիներ ժողովուրդը կգնար ինան ընտրելու։